Cainin. Ես լավ չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է փոխարինվել այդ հարթակը, որտեղ այն պարագայում առկա էր ինչ-որ գոնե գործառութային, հա, ինչ-որ դրամաբանություն, այս պարագայում դեռևս իմ համար դա անհասկանալի հարթակ է։ Չեմ ասում, որ վատ հարթակ է, բայց չեմ հասկանում, թե ինչ մակարդակով է իրականացնելու աշխատանքային խումբը, որն է ալնելու, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հաջորդ ու ամենա հետարքրականը, առաջ եթե Հայաստանի Հանրապետությունը մի փրկություն եւ հույս ուներ, որ Ալիևը բանակցություններին չգնա, Փաշինյանը այդ բանակցությունների, կոնկրետ այդ բանակցությունների ժամանակ հող չի հանձնի, այդ հույսը վերացավ, որտեվ Ալիևի առանց գնալու էլ հակահայկական որոշումներ են կայացվում, ինչքան ուզում է այսպես արշավներ անեն, այսօրա Հելովին, չէ, մի քանի օրից է Հելովին, Հելովինյան արշավներ անեն, միևնույն է, այդ նույն մարդիկ են, որոնք հաղթելու էինք, ասում էինք 44 օրյայի ընթացքում, հիմա էլ ասում են հաղթել ենք Գրանադայում, Գրանադայում Հայաստանի Հանրապետությունը հաղթանակ չի գրանցել, առնվազն անկլավների մասով անասելի խոցելիություն է ստեղծվել, վտանգ է առաջանում երկու միջպետական կարևորագույն ճանապարհի կորստի, Տիգրանաշենի դեպքում փաստացի հստակ կորստի, այսինքն Սյունիքին միացնող մեր հիմնական ճանապարհը վերանում է, իսկ Տավուշի հատվածի պարագայում առնվազն վերահսկողությունը Ադրբեջանը ունենալու ուղիղ Հայաստանը Վրաստանին կապող երկու ճանապարհներից մեկի նկատմամբ, եթե չասեմ, որ այդ երկու ճանապարհներից մեկն էլ է կորելու, այնտեղ նայած թե ոնց է հանձնելու այս անգամ, սա թե Գրանադայում ինչա տեղի ունեցել։ Առաջի հարցը վերաբերում էր, ես ուղղակի ուզում էի հասկանալ, ինչու չի գնում Ալիևս ձեզ այդ եվրոպական հարթակում այդ հանդիպումը։ Ես չեմ կարող խոսել, թե ինչու չի գնում, բայց փաստացի եկեք արձանագրենք, որ իրը գնալ չգնալը կապ չունի, մեկը հակահայկական որոշումներ է կայացնում Փաշինյանը, ստորագրում հակահայկական փաստաթղթերի տակ, նոր ԿՊ-ական խմբակի ներկայացիչները ասում էին, որ ոչ կառուցողական, բայց ի՞նչ եղավ, Ալիևը մի քանի տարի առաջ շատ կառուցողական գործընկեր էր Փաշինյանի կարծիքով, այդ ի՞նչ եղավ հանգարց։ Ես առհասարակ չեմ ուզենա ժամանակիս մեծ մասը ծախսեմ, բայց երբ որ այստեղից այնքան լկտիություն են ունենում, որ մեր քաղաքացիներին փորձում են խաբել, ասում են, որ Հռոմի ստատուտի ստորագրությունը անվտանգային երաշխիք է, լուրջ եք ասում, այսինքն ես չույն եմ պատասխան, բացի պաշտոնական տարածված տեղեկատվությունից, թե ինչի Ալիևը չի, այլ ինչի տեղի չի ունենալու բրյուսելյան քննարկումները, բայց զարգացումները ոչ մի լավ բան չեն ուշում։ Ազգորաթերթ, խնդրեմ ձեր հարցը։